ओहान तायू है क्या थे जमाना की इंकली चिली में क्या सिप मार्थ कली इत मार्थ शात आंखिच कली कुने ना में जुख दिएस ना कथोगा दिएस नेरीन आरोतानेन ना जुर कथोगा जुर गखमेन इत मार्थु अनुन ओहान ताई कली वात सुने हिंग तारे कान मार्थ ना अवलातुनी ना थावलात Օհանտային օրերից մի օր ես ները կտանի վարկանի, ես ները սոված թունից կնահարեն։ Այդ անասունի մեկը լեզու կելնի, Օհանտայու հետ կխոսա, անաստված մարդ, մինչև մկա դու մեզի չարչարեր ես, ըտրախ համար դու ժառանգ չունիս։ Թող մենք մեր բերանով արոտ անենք, մեբուտ ջուր խմենք էլի։ Օհանտային ես դերը թողեց, եկավ մեկ երկու խուրց խոտ քաղեց, թալեց իրա կրպան եկավ տուն։ Ասեց, «Կնիկ, էլի ես ներու դեմ կայնի»։ Կնիկը պատասխանեց, ասեց, «Անխիղճ անաստված, դու մինչև մկա լալ էիր, քյար էիր, որ ինձի հետ չէիր խոսա, մկա ինչ պատահավ, որ խոսեցիր»։ Օհանտային ասեց, «Կնիկ, դու մնաս երեխով, ընձի կհայտնես»։ Կնիկն ասեց, «Այդ նաշեն, մինչև մկա ես երեխա չբերեր եմ, այսօր 60 տարեկան թազանոր երեխա բերեմ»։ «Քո բան չէ»՝ ասեց, «որ դու մնաս երեխով, ընձի կհայտնես»։ Մե ամիս չտվեց, կին մնաց երեխով։ Մարդ ասեց, «Ես մնացի երեխով»։ Առանցի տեղերը գցին, քնան։ Եկավ խասավ իր ժամանակին, կնիկն ազատվավ, մե տղա բերեց անուն դրին Ջուկո։ Օհանտային վեր կացավ, իրա եզներ տարավ արածցնելու։ Տղեն օրը մեծացավ, ելավ 5 տարեկան։ Օրերից մի օր կին մի տաշտ խմոր էր արե, մկա հաց թխա կուշանա, մարդին խաց չի հասնի, չեփա խմոր կթթվի։ Կինն ասեց, «Հայ գիտի»՝ ասեց, «մի խատ բշկուր չլներ, որ իրան խոր հաց տաներ»։ Տղեն դուր խաղալուց մոր խոսք իմացավ, եկավ ասեց, «Մեր, իմ խոր խաց կապա տանիմ, հետն էլ մի հատ կոնախի խաց տիր»։ «Այ բալա»՝ ասեց, «դու կարենաս քու խոր խաց տանես»։ «Քու բան չէ»՝ ասեց, «ես իմ խոր խաց կտանեմ»։ Վեկացավ, խոր ու կոնաղի խաց կապեց կրպան ու գնաց։ Գնաց տեհավ խեր քաղ կանի, եզներ կարացան։ «Այ որդի»՝ ասեց, «դու ինչի եկար, մութներ, ես մկա կգեի»։ Հայրիկ ասեց, «դու մե 6 խուրց խոտ քաղա, մինչև մեր կոնաղ գա»։ Հայրիկը 6 խուրց խոտ քաղեց, մեկ էլ տեհան կոնաղ եկավ։ Հայրիկ ասեց, «Մեր կոնախ եկավ, դե արի մկա խաց ուտենք»։ Կոնախն ու հայրիկ նստան խաց ուտելու, Օհանտային երբ որ կերավ, բրծավ, գնաց էլի խոտ քաղելու։ Ջուկոն խարց տվեց կոնախին, ասեց, «Դորից կգաս, դոր կեթաս»։ Ասեց, «Քու ինչ բանն է, լակոտ»։ Ասեց, «Ես գիտեմ, դու դոր եկել, դոր կեթաս»։ «Դու արևելքի թագավորի աղջկա Ղարաբաշն ես»։ 40 խատ աղջիկ կա, մեկն էլ դու, 41-ը, մեկն էլ թագավորի աղջիկը, 42-ը։ «Դու ուզում ես էթաս արևելքից արևմուտք, ամախութենի ջուր ու խնձոր բերես, ամա քու խելք չի կտրա, ետ կդառնաս, կեթաս քու երկիր»։ Կոնաղ իրան լեզուն կծեց, ետ դարձավ, գնաց իրան երկիր։ Գնաց երկիր, թագավորի աղջկա պատասխան տվեց, ասեց, «Ես գնացի ոչ խրաբերդ, մի Օհանտայի անունով մարդ մի տղա ուներ, անուն Ջուկո, ենի մեր սր գիտե»։ Աղջիկ իրան կցեց ծանդր հիվանդութան, ինչքան որ բժիշկներ բերին, ցավ չիմացան։ Աղջիկ մի խատ թուղթ գրեց հորը, Ղարաբաշը վերցրեց տարավ թագավորին։ Թագավորը առեց կարդաց.
աղջիկ գրեր էր. «Հայրիկ, ես իմ ցավի դեղ գտա»։ «Ֆլանքյաս երկիր մե օջխրաբերտ գեղկա»։ «Էդ գեղում մի ջուկո անունով տղակա, որ ենոր քյալեն բերես ընձի, ես դնեմ պղնձի մեջ, խաշեմ, ենոր ջրով լողանամ, փրկութեն կունենամ»։ Դե թագավորի շատ վեճներ, որ մե գեղացու տղան իրան աղջկա տեղ մեռեր է։ Իրան հարազատ վազիրին կանչեց, ասավ. «Վազիր, կվերկենաս մե խուրջին ոսկի կառնես, կեթաս Ֆլանքյաս երկիրը, Ֆլանքյաս մարդի տղի քյալեն կբերես»։ Այդ բանը ջուկոն իմացավ, չունքի որ ենի եզից էր ելել, իմաստութենը շատ էր։ Հոր կանչեց, ասեց. «Հայրիկ, մեզ խամար մե խատ թանկագին կոնախ կգա, մկաորիցը մե քանի կուրուշ փարա կտաս, ես պատրաստութեն կտենամ»։ «Այ որդի», ասեց, «կգա, թող գա, մենք պատրաստութեն են վախտը կտենանք»։ Ու հերը առավոտ վեկացավ, եզներ վերցրեց, գնաց ցորեն քաղելու։ Ջուկոն գիտեր, որ կոնաղը պտի գեր, առավոտը վեկացավ, պատրաստութեն տեհավ, միսու կարտով ժարիտ արավ, դրեց պոտնոցի մեջ, դրեց գլխի վրա, գնաց արդ։ Հերը ասեց. «Դե լավա, տղես զոնթիկով ա գալի»։ Տղեն իմացավ, ասեց. «Հայրիկ, էս զոնթիկ չէ, էս պոտնոց է»։ Խեր գլոխ թափ տվեց։ Ասեց. «Հայրիկ, գնա 5-6 խուրտ ցորեն քաղա, մեր կոնախ կգա»։ Հայրիկ ցորեն քաղեց, պրծավ, կոնաղն եկավ։ Բարև տվեց տղին, տղան բարևն առավ։ «Թագավորի վազիր», ասեց, «վեր արի ձիուց»։ Վազիրն իրա մեջ ասեց. «Հայ-հայ, էս ինչ կիմաներ, որ ես թագավորի վազիրն էի»։ Տղեն ասեց. «Ինչի զարմացար, վեր արի ձիուց, ամեն բան քեզի խամար պատրաստա»։ Օհանտային էլ եկավ, բարովեցին, նստան իրար հետ խաց կերան, կերակուլ կերան բրցան, վազիր խարց տվեց օհանտայուն, ասեց. «Էստեղ օջխրաբերդում օհանտայի անվով մարդ կա»։ Ասեց. «Էդ անվան մարդը նա ըլերա, նա էլ ծնվերա»։ Ջուկոն խարց տվեց վազիրին, թե. «Դուխի ես եկեր, ինչի ես խարց տալիս»։ Ասեց. «Եկեր եմ օհանտայու տղին տանեմ Ֆլանքյաս թագավորին»։ Ասեց. «Էդ իմ խերնա, էդ էլ տա տղեն եմ»։ Վազիր չիմանում էր, թե ջուկոն իրա միտք իմանում էր։ Խնդրեց վազիրին. «Մի 5 րոպեով թող 10 էթամ հանդիպիմ իմ մոր, գամ քո պատասխան տամ»։ Վեկացավ, գնաց մոր մոտ, ասեց. «Այ մեր, խնդրում եմ քեզանից, քո տված կաթը ընձի խալալ անես, ինչքան որ ես քեզի նեղութեն եմ տվե, խալալ անես»։ Մերն ասեց. «Որդի, ինչ բասա»։ Ասեց. «Ասենց, ասենց պատմութեն կա գլխիս»։ «Էհ», ասեց որդի, «խալալ ըլի քեզի իմ տված կաթ, իմ տված ամագ»։ Ու ձեր տվեց ջուկոին, ջուկոն համբուրեց մոր ձեր, դրեց գլխին, ասեց. «Մարե, ես սև եզան մայեն եմ, իմ տեղ սև ես կպաշտպանեք, թե որ խատի, ենոր ոսկրներ կժողվես, կպախես»։ «Ես կեթամ, թե որ չմերա, կենթանի դարձա, էլի ջուկոն եմ, թե որ մերա, մերա»։ Մնաս բարով արեց, գնաց կոնախի կուշտ։ Գնաց էս անգամ խոր կանչեց. «Հայրիկ», ասեց, «ես պտի եթամ մեր կոնաղի խետ»։ «Արի», ասեց, «ենոր ոսկին վերց, ես եթամ»։ «Թե որ չմերա, խողին արժան չեղա, էլիք ու ջուկոն եմ, թե որ մերա, սև ես իմ տեղ կնդունես»։ Մնաս բարով արավ, էլավ վազիրի թարք ու գնաց։ Վազիրն իրա մեջ մտածեց, որ «էսա տղան կտանիմ, իմ տղան փոխարեն մորթեմ, տանիմ քյալեն տամ թագավորի աղջկան»։ Ջուկոն վազիրի միտք իմացավ,
հարց տվեց, ասեց. «Շատ յետաքրքիր բան ես մտածում»։ Ասեց. «Իհարկե, ես էլավ երկու ամիս իմ երկրից բացակա եմ էլ է, ամեն գեղն էլ մտել լավ վատ իմացեր եմ»։ Շատ գնացին քիչ, խասան իրենց քաղաք։ Տղեն ենքամ խորոտ տղա էր, որ վազիրի տղեկներ ըտրան աղբեր ընդունեցին։ Վազիր իրապստիկ տղեն բռնեց, որ ջուկոյի տեղ գլուխ կտրեր տաներ թագավորին։ Ջուկոն խասկցավ այն օր միտք։ Գնաց բռնեց վազիրի թև, ասեց. «Էդ ի՞նչ պտի անես»։ Վազիր ջուկոյին պատմեց թագավորի միտքը։ Ասեց. «Ես որ մեր երկիր ծնվա, ինձի հետ ձեր երկիր էլ մի խատ տղա ծնվավ. Էն տղեն հիմի մեռերա, թաղեր են. Արի են օր գլուխ տար տուր թագավորին ասա բերի»։ Վազիր մտածեց, մտածեց, վեկացավ, էն տղի քյալլեն առավ, տարավ գցեց թագավորի աղջիկա առեջ։ Թագավորի աղջիկ էլավ քյալլեն առավ, տարավ գցեց քուչեն։ Գնաց խորն ասեց. «Հայրիկ, քյալլեն առա, էն օր ջրով լողացա, լավացա, հելա»։ Ջուկոյին բերող վազիր կաշխատեր թագավորի պայեստներուն վրան։ Վերցրեց խինգ խոկի, տարավ դրեց կարաուլ ոսկի խանութի դեմ։ Սահաթը 12 բերեց սմենը փոխեց։ Այդ կարաուլներ քնան, գողեր եկան, պայեստ կտրին տարան։ Առավոտ թագավոր վազիրին կանչեց, թե «Իմ պայեստ կտրին տարան. պիտի եթաս գողերուն ման գաս, գտիս բերես. 7 ավուր մեջ գտար, գտար. չգտար, քովիզ գետա»։ Վազիր թողեց, էլավ եկավ ջուկոյի կուշտ։ Ասեց. «Հայրիկ, էդ ի՞նչ ցավեր, որ պատահավ քեզի»։ Ասեց ջուկոն. «Որդի»։ Ասեց. «Ասենց, ասենց բանա պատահերա»։ «Դե որ 7 օրա»։ Ասեց ջուկոն. «Դհոլ զուրնեն բեր, ուտենք, խմենք, քեֆ անենք»։ «Որդի»։ Ասեց. «Իմ սրտեն արունկ է թա, դուք ասես քեֆ անենք»։ «Քու բան չէ»։ Ասեց. «Դու դհոլ զուրնեն բեր, մնացածը ես կանեմ»։ Կերան, խմին, քեֆ արին, 7 օր դզվավ։ Ջուկոն ասեց. «Հայրիկ, գնա վերց բեր խինգ խարիր խատ ձիավոր»։ Բերեց։ Ասեց. «Դե գնա դու տապ կաց են հանդում, ես զորքով կգամ, գողեր կբռնեն, ատրուժի կանենք, ոսկին կառնենք»։ Վազիր գնաց տապ կացավ, գողեր եկան հանդ ոսկին խանին, որ իրար մեջ բաժանեն, որ տանեն, զինվորներ բռնին, տարան թագավորին։ Այդ վախտը վազիրն ասեց. «Էլ քուխած ընձի խարամ դառնա»։ «Էլ ես քուխած չուտեմ, պտի եթամ ֆայլութեն ենեմ, ապրիմ»։ Ասեց. «Խի»։ Ասեց. «Դու ընձի քու ոսկու խամար պտի ըսպանիր»։ Այդ քաղաքի հանդեպ 3 խատ ձուկ որսորդ կար։ Այդ օր գնացին ձուկ բռնելու, ինչքան թորքցին, ձուկ դուս չեկավ։ Ձուկ բռնողներ զարմացան, ասեցին. «Մեր բախտ փակվերա, եկեք մի թոր էլ գցենք, տենանք ինչ դուս կգա»։ Թոր գցեցին, մի խատ անկալատ ձուկ դուս եկավ։ Ամեն տեսակ խալ ու նկար կար վրեն։ Տղեկներ իրար մեջ որոշին, տվին մի հնգերոջ, ասեցին. «Տարտուր թագավորին, թագավոր մեզի մի բան կտա»։ Այդ մարդը ձուկը տարավ, ջրով դրեց թագավորի ըստոլին։ Ամեն մարդ ձկան վրա զարմացան, շատ խալաթ տվին։ Այդ մարդը վեր կացավ, խալաթ փողեր ժողվեց, որ ետ էրթար, թագավորը կանչեց, նորից ձուկը ետ տվեց։ Ձուկ որսորդ վեկացավ, ձուկն էլ առավ ու գնաց։ Ձուկը, որ տարավ, թագավորի աղջկա սեիզ պատահավ, կանչեց աղջկա կուշտը։ Աղջիկ խարց տվեց տղային. «Էդ ձուկն էքա, թե որցա»։ Տղեն պատասխանեց. «Ես չիմանամ, ես էքա, թե որցա, ո՞նց իմանամ»։ Ասեց. «Աչքա, թե որցա, կարիք չզգամ, թե էքա, տուր ընձի»։ Էդ խոսքին ձուկ թևեր թապտվեց, ծծաղաց, ասեց.
թագավորի աղջիկ իմացավ, թե ինք կուսա։ Էլի ծիծաղած իրան գցեց հավուզ։ Այդ խապար հասավ թագավորին։ Թագավոր կանչեց վազիրին, ասեց. «Արի ես ձկան ծաղրացուն խան»։ Վազիր ասեց. «Աղբեր, ես ասեցի, որ քու խած ընձի խարամա, թող ընձի ես եթամ, դու քու երկրի իմաստուն մարդիկ կանչի, թող գան ձկան ծաղրացուն խանեն»։ Ասեց. «Չէ, գնա 7 օր քեզի ժամանակ, որ գտար գտար, չգտար քու ընտանիքի վիզ կզարկեմ»։ Վազիր նորից ձեր ծոց դրած եկավ ջուկոյի կուշտ։ Ասեց. «Հայրիկ, էդ ինչ ցավեր պատայավ քեզի»։ Ջուկո ասեց. «Ասենց, ասենց բան»։ «Էդ հեչ», ասեց, «դու դհո զուռնամբեր քեֆանենք»։ Գերան խմին քեֆարին, 8 օրի վրա թագավոր վազիրին կանչեց, ասեց. «Ա, գտար»։ Ասեց. «Չէ»։ Ասեց. «Այսօր քեզի վերջին ժամանակ»։ Վազիր եկավ տուն, ասեց. «Վաղ իմ ընտանիքի վիզ գզանի»։ Ասեց. «Հայրիկ, դու մի մտածե, դարդ մի անե, ես կեթամ էն օր պատասխան կտամ»։ Էքսի օր ջուկոն գնաց թագավորի կուշտ, ասեց. «Ինչ փաստ ես բռնել վազիրի վրա»։ Ասեց. «Ես կուզեմ, որ վազիր ձկան ծաղրացուն դուս բերի»։ Ջուկոն ասեց. «Ես պատասխան կտամ, համա դու ինձի ամեն խոսակցության մի ըստորագրութեն տաս, չփոշմանիս»։ Ասեց. «Համաձայն եմ»։ Ասեց. «Ես քեզի 3 հատ արագ պտի ասեմ, որ դու հասկանաս, եթե չհասկանաս, թագավորութենդ ընձի պտի տաս»։ Թագավորը էլի համաձայն վավ, ասեց. «Տենանք էս տղեն ինչ պտի ասե»։ Թագավորը ապրած կենա ասեց. «Մե ուրիշ երկիր, մե խատ կուշ հարսանիք հանում»։ Գալիս ա քեպես մի թագավորի կշան տանում ա հարսնիք։ Այդ թագավորի կուշը 40 օր մնում ա ընտեղ հարսնիք։ 40 օրից ետ կուշն ետ ա գալիս։ Հարսնիք անող կուշն 3 խատ կորիզ նվեր ա տալիս այդ կշին։ Այդ կուշ վերնում ա կորիզներ, տալիս ա բաղվանչուն, ասում ա. «Տար տնկի»։ Բաղվանչին տանում ա տնկում ա։ Կորիզները մի քանի տարից հետո բար են տալիս։ Ամեն ծառի վրա մի խատ խնձոր ա պուսում։ Իրիկում բաղվանչին որոշում ա, որ այդ խնձորներից մեկը խասել ա, պտի տանի տա թագավորին։ Թարսի պես գիշեր քամին կզարկա, խասած խնձոր ծառից կեցկա տակ։ Օձ կգա, այդ խնձորին կթույնի։ Առավոտ բիձեն կելնի, կարնի կգա թագավորի կուշտ, կասի. «Թագավոր սաղ մնա, քո կշի բերած կորիզներ բար տված բերեր եմ քեզի»։ Թագավորն ու իրա հնգերներ որոշեցին, որ խնձոր կլեպահան անեն, կլեպները տան ձիուն, խնձորը մորը։ Կուշն էլ նստած էր թագավորի սեղանի վրա ու երգում էր. «Խնձոր տարան թագավորի մորը, կլեպներ տվին ձիուն, մերն են տեղ մեռավ, ձին էս տեղ մեռավ»։ Թագավոր էդ կշի վիզ կտրեց, ասեց. «Անպետք, 40 օր գնացիր հարսնիք, գերար խմիր, թույնած կորիզ բերիր, որ մենք մեռնինք»։ Ամա թագավոր չգիտեր, որ նա կուշեր մեղավոր, նա բիծեն։ Բաղվանչին իմացավ, որ թագավորի մեր խնձոր կերեր մեռերա, ասեց. «Գնիկ, թագավոր պտի գա մեր վիզ զարկա, արի մնացած խնձորի մեկ դուք էր, մեկ ես, որ մեռնենք պրծնենք երեսից»։ Խնձորներ բերին կերան, միրտան ջահելացան, ամենք եղան 15 տարեկան։ Թագավոր ընկավ բիձին մանգալու, չգտավ։ Բիձեն ինքը եկավ, պատասխան տվեց թագավորին, թե «Որ քու մեր մեռավ, մենք էլ կերանք, որ մեռնինք, ջահելացանք»։ Հիմի դու գիտես, կուզես սպանա, կուզես թող։ Թագավոր նոր իմացավ, որ իրան կուշ գնաց, իրան գլխին տվեց։ Ջուկոն ասեց. «Թագավորն ապրած կենա, արի ձեր քաշա, ես կպատմեմ ձկան ծաղրացուն, վերջի վերջ կփոշմանես,
թակավորութեն ձեռից կեթա։ Չէ, ասեց Ջուկո, պտի պատմես։ Ջուկոն թազատան մի առակ պատմեց։ Մի խատ չոբան ոչխար կտաներ սար, երկու խատ օձ պատահավ։ Մեկ զարկեց ըսպանեց, մեկ յարալու ըլավ։ Այդ յարալուն եկավ, մտավ չոբանի տուն։ 15 տարի 15 տղա ելավ այդ չոբանին, օձը միշտ եկավ զարկեց, ըսպանեց։ Մի օր չոբանի բարեկամը խարսնիք էր անում։ Եկան կանչեցին չոբանին, ասեցին, արի եթանք խարսնիք։ Չոբանի կրիկը դրեց երեխեն օրորոցի միջին, չալ ճլպտուն կատուն մնաց տուն։ Օձ նեկավ, որ խփեր երեխին, կատուն խասավ պոչից բռնեց, ըսպանեց, թալեց օրորոցի տակ, ինք նստավ օրորոցի վրեն։ Մարդկին խարսնիսեն եկան տուն, դուր բաց արին տեհան, որ կատուն նստե օրորոցի վրեն։ Կացին դրան քամակից չոբան վերցրեց, տվեց կատվին, ըսպանեց, նորից տեհավ, որ օձ օրորոցի տակ է։ Փոշ վնավ, ասեց, ափսոս իմ ճլպտուն կատուն։ Ջուկոն ասեց, թագավորը սաղ մնա, արի այդ ձկան ծաղրացուն ձեր քաշա։ Չոբանն իրա գլխին տվեց կատվի խամար, թագավոր իրա գլխին տվեց իրա կշի խամար։ Վերջ դու էլ կփոշմանիս, ասեց Ջուկոն։ Ամա թագավոր չլսեց, ասեց, չէ, պիտի պատմես։ Ջուկոն էլի մի առակ պատմեց, որ թագավորը խասկնար բանի եղելու թենը։ Լինում ա մի ավճի, մի օր էթմա ավ անելու ոչ մի բան չի զարկի, մինչև ճաշին իրա ծարավութեն կախտի։ Կամաց կամաց կիգա զաղի տակ, կաշկատ էլա, որ զաղից ջուր ա կաթում։ Ճաշկեն խանումա, դեմ տալիսա էդ կաթիլքին, որ լցվի խմի։ Որ լցվում ա տանումա բերանին, որ խմի, իրան ձեռի կուշը կխփի, կթափի։ Իրան ծարավութեն բավական չեր, այդ կուշն էլ բարգացնում ա, որ ջուրը թափեց։ Իրեք անգամ լցվում ա, կուշը էլի չի թողում, որ խմի։ Ավճու խերս գալիս ա ու կշի վիզ կտրում ա։ Էլլում ա զաղի գլուխ, իշկում ա, որ մի հատ իշապ ըսպանուկ, արև տվե թույն կխալե, զաղից կգաթա։ Ավճին իրա գլխին կտա, թե «Յաման իմ ձեռի կուշ, իմ ձեռի կուշ»։ Ջուկոն ասեց, «Թագավորն ապրած կենա»։ Թագավոր իրա գլխին տվեց, ասեց, «Իմ զմրուտ կուշ, իմ զմրուտ կուշ»։ Չոբան իրա գլխին տվեց, ասեց, «Յաման իմ կատուն, յաման իմ կատուն»։ Ավճին իրա գլխին տվեց, ասեց, «Յաման իմ կուշ, յաման իմ կուշ»։ Արի ձեր քաշա, ետո էլ կփոշվանիս, թագավորութենդ ձեռիցդ կթրցնես։ Թագավորն ասեց, «Չէ, պիտի պատմես»։ Առավոտ վերկացան, գնացին աղջկա կուշտ։ 42 աղջիկին հմեն ջուխտ-ջուխտ։ Ջուկոն աղջիկներուն խնդրվավ, ասավ, թե «Քույրիկներ, տգլոսցեք, ես ձեր նամուսի փող կտամ»։ Աղջիկներ ջուխտ-ջուխտ մերկացան, եկան։ Ջուկոն ասեց, «Թագավոր, իշկատես, թե սրանց մեջ տղա չկա»։ Թագավորը հմենին իշկած տղա չտեսավ։ Մնաց թագավորի աղջիկ ու ջոջ Ղարաբաշ։ Ջուկոն հարցրեց, «Ինչի՞ չմերկացաք»։ Թագավորի աղջիկ Ջուկոյի վրեն խոսաց։ Ջուկոն պատասխանեց, ասեց, «Թե որ նամուսով աղջիկ ես, ընչի 11 նաֆարի ու վազիրի մեղքի տակ կմտնես»։ Այս անգամ աղջկան ու Ղարաբաշին չլտցրին, տեհան, որ ինչ տեհան, Ղարաբաշը տղա է։ Այդ վաղթը թագավորը խասկցավ բանի եղելու թենը։ Ղարաբաշինը սպանեց, իրա թագավորութենը տվեց Ջուկոին, ինքը դարձավ վազիր։ Ջուկոն գնաց իրա երկիրը, իրա խեր ու մեր բերեց, էլավ թագավոր, կայնավ թախտին։ Ենոնք խասան իրանց մուրազին, դուք էլ խասնեք ձեր մուրազին»։